չլինի։ Լավ, ուրեմն ներ կարծես դատային արտանանություններ, ծրագրեր կարծեմ, որոնք ցույցել են լսելով պաշտպանների կարծիքը ստեղծելու գործերին, բացված 19 թվականի հունիսի 3-ին այն մասին, որ կալանավորված անցմանը փոխարանը հրաժարվեց տեղափոխվել բնակելի կողմի համապատասխան հիվանդասենյակ, դատապարտյալների հիվանդանոց կայուն, և դիպաստաբաների հետ մնաց կարճատև տեսակցությունների համար նախատեսված սենյակում կազմել արձանագրությունը Հարությունյան, Տիգրանյան, մասնակցության այդ անձանց կազմել է Մոսինյան, պատասխանատու հերթապահ Մայոր Մոսինդատապարտյալների հիվանդանոցի։ Դատարին ներկայացվեց նաև 04/06/19 թվականին կազմված արձանագրություն պատասխանատու հերթապահ Մայոր Մոսինյանի կողմից դատապարտյալների հիվանդանոց ԿԿՀ-ի համաձայն որի ստուգվել է անելու պլանի զարգերակային ճնշումը, առաջարկվել է վերջինիս ցուցաբերել բժշկական օգնություն, քան որ զարգերակային ճնշումը եղել է 180-100 կա սահմաններում, առաջարկվել է կալանավորված անձի ցուցաբերել բժշկական օգնություն, ինչպես նաև առաջարկվել է կատարել գլուկոմետրիա, սակայն նա հրաժարվել է կտրականապես և հրաժարվել նաև ստորագրել արձանագրությունը։ Ներկայացվեց նաև 04/06/19 թվականին դարձյալ դատապարտների հիվանդանոց ԿԿՀ-ի հիմնարկի հերթապահ բժշկական խմբի առաջնորդ մասնակից հավաք լեյտենանտ Ավագյանի պատասխանատու հերթապահ Մայոր Աշոտ Մոսինյանի հերթապահ խմբի գլխավոր մասնակից Տիգրան Հարությունյանի և առաջնորդ մասնակից Տիգրանյանի մասնակցությամբ կազմել է արձանագրություն այն մասին, որ հունիսի 4-ին դատապարտների հիվանդանոց ԿԿՀ-ի տեղափոխված կալանավորված ազմամբ Քոլյանի կատարվել է քուչ զննում, չափվել է զարգերակային ճնշումը 89%, կատարվել է նաև գլուկոմետրիա, գլուկոզի մակարդակի որոշում արյան մեջ, որի արյան սկսության կազմել է 25-1, առաջարկվել է անհրաժեշտ ուժողություն հերթապահ բժշկի, սակայն վերջինս հրաժարվել է կտրականապես, նա առաջարկել է կանչել շտապողության բրիգադ, որպեսզի տեղափոխվի այդ ուժ հաստատություն ուժում ստանալու նպատակով, շեշտելով, որ չի ցանկանում որևէ ուժողություն ստանալ դատապարտների հիվանդանոց ԿԿՀ-ի։ Արձանագրությունը ստորագրվել է մասնակիցների կողմից 04/09/19 թվականին։ Տեղեկանք է տրվել նաև դատապարտների հիվանդանոցի հիմնարկի պետի տեղակալ ուղեկցության Օգնդաբեր Գևորգյանի կողմից 06/06/19 թվականին, կալանավորված Ազմավեր Գրիգորյանը 03/06/19 թվականի ժամը 23:55-ի սահմաններում արտադրության նախարարության Երևան կենտրոն գրակատողական հիմնարկից շտաբ կարգով տեղափոխվել է արտադրության նախարարության դատապարտների հիվանդանոց գրակատողական հիմնարկ շտաբ կարգով հետևյալ ախտորոշումը շաքարային դիաբետ երկրորդ տիպ, ես հաշվի առնելով նախորդ դատականիստում պաշտպանների առած հայտարարությունը բժշկական էթիկայի կանոններից էլ ելնելով դատապարտյալի առողջական վիճակի մասին, մասնարարպես ավտորոշումների մասին ամբողջությամբ չեմ հրապարակի, կալանավորված Ազմավել Գրիգորյանը հրաժարվել է տեղափոխվել դատապարտյալների հիվանդանոց գրակատարողական հիմնարկի բնակելի գոհի համապատասխան հիվանդասենյակ և իր պաշտպանի հետ մնացել է տեսակցությունների համար նախատեսված սենյակում, սա արդեն տեղեկանք է, որը կազմվել է համապատասխան արձանագրությունների ֆոնի վրա, այնուհետև հաջորդ օրը ամսի 4-ին, այսինքն նույն օրը գիշերը, ստուգվել է զարգերակային ճնշում, գլուկոզային մակարդակը արյան մեջ հրաժարվել է վերջինս աշխատանքներից, ուժողնությունից, այնուհետև բացատրական աշխատանքների արդյունքում կատարվել է գլուկոմետրիա, գլուկոզի մակարդակը իջել է արյան մեջ և կազմել է 18%։ Այնուհետև ստացվել է ժամը 5-ին նույն օրը դատապարտյալի, այսպես ասեմ, կառավարված անձ Գրիգորյանի հարազատների պաշտպանների միջոցով դիմում, որ ցանկանում են վերջին ձիգ մերձավորների ֆինանսական միջոցների հաշվին շարունակի ուժում նաև բժշկական կենտրոնում։ ժամը 5-ի դրությամբ, հունիսի 4-ին, 2018 թվականների
ca dumneavoastră v-ați cam simt că chic că traca n-a vesel așa în vele data parte nici v-ați putut să avem cu joc funcționiți, arășar chiar ei rentă în apocel, ai duși asta funcționă. Այն ուհետև դիմելը Երևան քաղաքի քաղաքի այսան դատանի դատավորում Արտիրոսյանի, ում բարդում գտնվում է երաշխված գրական գործը, առայն որ իրավիճական իրագից ելնելով չի կարող ներկայանալ դատական լիստի, հունիսի 4-ին, ժամը 12-ին կայանալ դատական լիստին, կազմել է տեղեկան զարգերական ճնշում չարտելուց հետո և այրան մեջ գլուկոզայի մակարդակի չարտելուց հետո, որը բավականին բարձր է եղել ստացանակերվածի, տրվել է տեղեկան, որ նա առաջական ձեռքերում չկարող տեղափոխվել դատարան։ Այնուհետև նույն օրը ժամը 15:30-ին վերջինս հրաժարվել է զարգերական ճնշման և հայամիջ գլուկոզայի քանակի չափումից։ Կան չէ գրանցել շտապակության, սուրպտքուր կուսավոր նշկական կենտրոնի կրծքային վիրավոշ Մանուկյանի դայցն է կատարվել, որի հարցունքում առաջարվել է անընդազիքինի կարգով, դատապակալանալուված անձին տեղափոխել քաղաքացիական բազմակողմի հիվանդանոց։ Կրկին մանկաբույժական հրաժարվել է բժշկական առաջարկող օգնությունից, դարձնույն հունիսի 5-ին, ժամը 15:15 րոպեին, հունիսի 5-ին, 15:22-ին ինչպես հրաժարվել է, 23:40-ին, հունիսի 5-ին, 19-ին, այրյանի մեջ քանակը արդեն կազմել է 33, դրկանի մոտ դիտվել է դեղորույց, հաճախացած շնչառություն, արտահայտված ընդհանուր թույլություն, առաջարկված դեղորվեն հունիսի 5-ին հրաժարվել է, պատճառը բանելու, որ հրաժարվում է դատապարտելի հնարավորություն ուժում ստանալուց։ Շտապակության կան չէ գրանցվել նույն օրը ժամը 05-ին, ժամանել է շտապակության մեքենան, որով դիտնան տեղափոխվել է Սյուտիքի լուսավորի բժշկական կենտրոն։ Տեղեկանում ստորագրվել է դատապարտների հիվանդանոց ԿԿ-ի հիմնարկի պետը տեղակալ, որ դատապարտ Գևորգյանի կողմից կազմել